Բարձրաց իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Երևանի ավականո Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Միքայել Մարիկյանին։ Շնորհակալություն Պարոն Մարիկյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Մարիկյան, մենք շարունակում ենք աշխատել արտակարգ դրության պայմաններում, այսօր ըստ էության առաջին օրն է նման իրավիճակում։ Երեք կառավարությունում հետարքիր քննարկում էր փոխվարչապետ Տիգրան Ավինյանն ասում էր, որ ստեղծված իրավիճակից հետո կյանք կա, վարչապետը այսպես ասած կարծիքեր հայտնում, որ չակերտավոր ասած այդքանով վերին մի եղեք։ Ձեր դիտարկումը նախ որպես բժիշկ։ Շնորհակալություն հրավերքի համար։ Կարծում եմ ցանկացած արտակարգ դրությունից հետո կյանք կա եւ պետք չի լինել պեսիմիստ, պետք է լինել ավելի լավատես եւ ցանկացած, այսպես ասեմ, այսպես խառը իրավիճակում պետք է գտնել այնպիսի ապրելաոճ, որը նաեւ անվտանգ կլինի շրջապատի համար, հա, միջավայրի համար, եւ որով դու կարողանաս քեզ լիարժեք, քո օրը լիարժեք լցնել այդ ուրախությամբ եւ քո աշխատանքով։ Այսինքն ես համամիտ չեմ պարոն Փաշինյանի այն կարծիքին, ես չեմ իմացել ինքը գուցե հումորային տեսակետով ինչ որ նմանատիպ պատասխան տվել պարոն Ավիդյանին, բայց ամեն դեպքում յուրաքանչյուր վիճակից հետո կյանք կա։ Եվ այն հիվանդությունը, որ այսօր, այն վիրուսը, որ այսօր տարածված է համայն, հա, աշխարհով մեկ, պետք չէ պեսիմիստ լինենք եւ նստենք տանը, սպասենք, երբ այդ վիրուսը կթաքի մեր դուռը եւ երբ մենք կվարակվենք դրանով, այլ ուղղակի պետք է շարունակել ապրել, պետք է ապրել, բայց մի փոքր այլ կենսաոճով, ապահովելով այն ցուցումները, որ մեզ կապավագրի հետագա վարակի տարածումից եւ համաճարակից։ Պարոն Մարիկյան, այսօրերին ամենաշատ հնչող հարցերից էր, թե ուր է Երևանի քաղաքապետը նման իրավիճակում, հա, օրեր շարունակ նա լուր էր, արձակուրդում էր եւ միայն 3 արդեն արտակարգ դրության հաստատումից հետո հանդես եկավ ուղերձով։ Ձեզ համար այս հարցերի պատասխանը կա, թե ի վերջո ուր էր եւ ինչով էր զբաղված քաղաքապետը։ Ես կմեկնաբանեմ միայն իր, հա, այսպես տեսաուղերձով իր համադրական իրավունքին համաձայն արձակուրդում է գտնվում եւ այդ արձակուրդի մասին բարձրաձայնեց մամլո խոստակը պարոն Կարապետյանը, սակայն ինձ համար անընդունելի այն հանգամանքը, երբ որ երկրում, երբ որ դու լինելով փաստացի Երևանի քաղաքապետ եւ Երևանը դա համայն հայության մայրաքաղաքն է եւ այսօր վտանգված է բնակության առողջությունը, դու չես ընդհատում քո արձակուրդը եւ չես վերադառնում աշխատանքի, այն էլ այնպիսի քաղաքում, որտեղ միլիոնից ավել բնակություն կա։ Այսինքն ես նորմալ եմ նայում, որ նա կարող է ունենալ արձակուրդ, բայց նորմալ չեմ նայում այն հանգամանքին, որ մարդը տեսնելով, որ կա լրջագույն իրավիճակ, կա համաճարակ, կա վիրուսի զարգացում, մարդը իր արձակուրդը վայելում է մինչև վերջին օրը։ Ես դրան նորմալ չեմ վերաբերվում եւ կարծում եմ առաջիկա ավականիստին նաեւ իմ փորձեմ ստանալ այն պարզաբանները, ինձ հետաքրող բոլոր հարցերի պարզաբանները նաեւ դատապարտեմ տվյալ մոտեցում։ Այ մինչև երեկվա դրությամբ մարդիկ ասում էին, որ քաղաքապետարանում քաղաքապետին դեռ չեն տեսել։ Դուք նման հնարավորություն ունեցել եք եւ որևէ միջանձնային պարզաբանում ստացել եք, թե ոչ։ Մենք քննարկել ենք ստեղծված իրավիճակը, որպես բժիշկ նաեւ մտահոգություն եմ հայտնել առաջիկա ավականիստի ավականու անդամների եւ ընդհանուր ուղարչական շրջաների ղեկավարն ընդհանուր քաղաքապետանի աշխատակազմի առողջության մասին քննարկում եղել է մի քանի րոպե անց, այո, տեսել եմ։ Պարոն Մարիկյան, այ անգամ հարակվեն, հա, հետաձգվեց արտակարգ դրությունով պայմանավորված ինչ է լինելու Երևանի ավականու առաջիկա նիստը, որը նախատեսված էր մարտի 19-ին։ Այստեղ մի քիչ իրավաբանական, հա, կողմեր կա, առաջարկենք ստացել ունեմ հետաձգենք միջև ամսի 31-ը, սակայն կարևորագույն հարցեր պետք է քննարկենք եւ մեր խմբակցությունը կառաջարկի ինչ որ լուծումներ գտնել այդ ավականիստը անցկացնելու, միգուցե օնլայն ռեժիմով, հա, բայց անպայման պետք է հարցեր լինի, որոնք պետք է քննարկվեն եւ առանց քննարկվել չի կարող այդ հարցերը, այսպես ասեմ, անցկացվի եւ վերջանա։
Դեռ հստակ գրություն ունեմ առաջարկում, որ տեղափոխվենք մարտի 31-ին։ Կարծում եմ մոտակա օրերս այսպես քննարկումներից վերջնական կհասկանանք, եթե տեղափոխվում ենք մարտի 31, ապա պետք է հասկանանք, թե ոնց ենք անցկացնելու այդ նիստը, որտեվ եմ կրկնում նաև խրախուսված է, չէ՞, որ 20 հոգուց ավել հավաքներ չլինեն, եւ ոնց ենք անելու, որպեսզի պահպանենք այն ձևաչափը, որը նաև առաջարկել է կառավարությունը։ Սա շատ կարևոր է։ Ես գտնում եմ, որ ավական ու դահլիճում այդքան մարդու ներկայությունը կվտանգի յուրաքանչյուրի սարքությանը, եւ նաեւ կառաջարկենք, եթե օնլայն տարբերակը չի լինում, կարծում եմ կառաջարկենք այնպիսի վայր, որը ավելի ռուսերեն ասեմ պրաստորը լինի, հա, ավելի առաստաղը բարձր լինի, ինքը մի քիչ դալիճը մեծ լինի, որ կարանան նաև ավական ու անդամներնել պահպանեն այն հարավորությունը, միմյանց կողնեսելով այն հարավորությունը, որը կմինիմալացնի վարակի, վարակով վարակվելու վտանգը։ Այսինքն դա կլինի մեր առաջարկը, տեսնենք ինչ կպատասխանի քաղաքապետարանը։ Առաջիկա նիստում քննարկվելու էր բյուջեի կատարողականը, եթե չեմ սխալվում, այս առումով ինչ դիտարկումներ ունեք, թեպետ ստեղծված իրավիճակին այնուհանդերձ աշխատանքները շարունակվում են։ Տեսեք, դա կարևորագույն հարցերից մեկն է, եւ դրա համար մենք շատ կուզենայինք, որ այդ նիստը անցկացվեր, եւ անցկացվեր ոչ թե այնպես, որ օրինակ, չգիտեմ, այնտեղ խմբակցությունը կամ ավական անդամ գրավոր ներկայացրի յուրաքանչյուր հարցին իր քվեարկության տեսակետը, ոչ, կան հարցեր, որոնք պետք է քննարկվի ու հասկանանք, թե ինչ է ստացվել այդպես։ Օրինակ, կատարողականից ես դες մի քանի օնեկ կետ կարող եմ առանձնացնել, հաստատորապես ունենք առողջապահական օբյեկտների հիմնանորոգման ծրագրով, հատկացված է եղել 150 միլիոն դրամ, կապած կատարողականը կազմել է 105 միլիոն դրամ, այսինքն մոտավորապես 70%-ով այն դեպքում, երբ որ հրանջան այսօր Երևան քաղաքի ենթակայության տակ գտնվող բուժ հաստատությունների մեծ մասը, գրեթե 80%-ը գտնվում է անմխիթար վիճակում։ Եվ տեսեք, ունենք կորոնավիրուսով խնդիր, եւ ունենք արդեն բուժ հաստատությունների պրոբլեմ, խնդիրներ։ Դեռ մեր մոտ այսօր օֆիցիալ տվյալով 52 դեպք է, չէ՞, գրանցված։ Մյուսը, օրինակ, ջրահեռացման կոմունիկացիաների ցանցի կառուցումը, էլի նախատեսված է եղել 62 միլիոն, կատարվում ծախսը 28 միլիոն, այսինքն կազմել է 45%-ը։ Չէ՞, սանձրևա ջրերը կկուտակվեն, այս նոր դրած ասֆալտերը կքանդվեն, կամ ինչ են ցույց տալու ազգաբնակությանը, ոչինչ։ Այսինքն շատ-շատ խնդիրներ կա, հետիոտն անցումների կառուցում 334 միլիոնից կատարվել է ընդամենը 75 միլիոն։ Այսինքն, չքան ճանապարհներ մենք ունենք, Իսակովի, Պողոտանա, Տբիլիսիան, Խճուղինա, չէ՞, որ դեպ անընդհատ մատնանշում ենք Ժորժան փողոցը, հատեք թույլատրելի մասով, փողոցը հատեք թույլատրելի մասով, բայց մենք չենք լիարժեք ապահովում այդ մարդկանց համար այդ հնարավորությունը, որ մարդիկ օգտվեն այդ անվտանգ ճանապարհից։ Ստացվում է մենք գումար ունի, քաղաքը գումարը ունի, սակայն չի կարող այդ գումարը ճիշտ ծախսի։ Դա արդեն խնդիր է, եւ մենք պետք է, եւ դա, գիտեք, իրանք բացատրեն, որ մրցույթը հայտարարվել է, օրինակ մրցույթը մեկը հաղթել է, բայց անբարեխիղճ հաղթող է եղել եւ չի կատարել, հրաժարվել է, բայց մի ոպե ընկերներ, ուրեմն այնպեսի չափորոշիչներ դրեք, որ բարեխիղճ հաղթողը մրցույթի, բարեխիղճ հաղթողը լինի եւ այդ ամենը չկատարի։ Այսինքն շատ են խնդիրները։ Փողոցի այգիների հրապարակների կահավորում, տուրիզմից են, չէ՞, մենք խոսում, բայց 281 միլիոնից տված ընդամենը 149 միլիոնն արած։ Փողոցներ կան, աղբաման չկա, նստարան չկա, այգիներ կան, անմխիթար վիճակում են գտնվում։ Զբոսաշրջության ծրագրով 132 միլիոն են տվել, առաջարկել, հա, ծրագրով նախատեսված եղել 20 միլիոնն արվել, այսինքն 15%-ը։ Խոսում ենք տուրիզմի զարգացումից, այսինքն խոսում ենք տուրիզմի զարգացումից, գումար ունեն, չեն կարող աշխատանքները կատարեն։ Շենքերի գեղարվեստական լուսավորումը վերցնենք, 46 միլիոնից ընդամենը 5.4 միլիոն են արել, 11%։ Ինչը նայում ենք, թերակատարված է։ Էլի տուրիզմը խոսում, Հարևան երկիր Թիֆլիս գնում ենք, լուսավոր գեղեցիկ շենքեր լուսավորված, այս մարդիկ գումար ունեն, չեն կարող ծախսեն։ Այսինքն մենք պետք է հասկանանք հետևյալ, ընկերներ, եթե առաջ հարց էին բարձրացնում, ասում էին գումար չկա, չէ, գումար լինի, կանեք։ Հիմա հաստատի դուք ներառել եք բյուջեով եւ այդ գումարը ունեք, բայց դուք չեք կարող այդ գումարը ճիշտ տնօրինեք, ճիշտ ծախսեք։ Ինչու՞ն է խնդիրը, եթե չեք կարող, տեսնենք ով է պատասխանատուն։ Ուրեմն պատասխանատուները պետք է
պատասխան տան։ Եթե չեն կարող տալ պատասխանը, պետք է հրաժեշտ տան իրենց զբաղեցրած պաշտոններին։ Սա այն հարցերն է, որ մենք ուզենայինք, իհարկե մենք պետք է քննարկենք ամսի 10-ին կայանալիք նիստում եւ կապ չունի։ Հիմա ես մի քիչ իրավական կողմը ավելի չեմ այս պահին, չեմ կարող մանրամասնել, բայց այս հարցերը թե տեղափոխվի չգնեմ 31-ի նիսկնի չինի, թե երբ որ կլինի, անպայման այս հարցերը պետք է լինելու քննարկել, որ մենք մեր պարզաբանումները ստանանք։ Պարոն Մանիկյան, դուք ունեք այդ հարցի պատասխանը, ի վերջո պրոֆեսիոնալների պակաս կա, աշխատանքի վատ կազմակերպման խնդիր է, ի վերջո ի՞նչն է պատճառը, որ ունենք այն, ինչ ունենք։ Կարծում եմ խնդիր կա պրոֆեսիոնալների պակասության եւ այն, ինչ որ այսօր նայում ենք, տիրում է շատ վարչական պետեր ունենք, որ ԺՊ-ը կարգավիճ օկով են ժամանակավոր, հա։ Ու դա ելնում է այն իրավիճակից, թե ինչ մտնորդ է տիրում։ Եվ սա էլ է մեզ համար անհասկանալի, եւ կուզենայինք նաեւ օգտվելով այս կատարողականից ավելի գլոբալ, ավելի խորացված մեր հարցադրումներ դնենք, հասկանանք ի վերջո ինչ է կատարվում Արգիշտի 1 հասցեում քաղաքապետարանում։ Ինչն է խնդիրը, որ այսօր փաստացի կա գումարը, բայց չի արվում աշխատանքները։ Մի բանն է լավարվում։ Գետառի մաքրման համար 38 միլիոն դրամ տրամադրում էին, 100% կատարողականը ցույց են տալի, այնինչ գետառը բազում անգամ բարձրացնել են, կրիտիկական աղտոտված վիճակում է գտնվում։ Կրիտիկական, եւ մեր խմբակցության անդամը Արմեն Ներսյանը մշտապես իր դիտարկման տակ է պահում այդ խնդիրը։ Այս դեպքում ինչ չէ լինում, գիտեք, ես ուղղակի մի հատ օրինակ բերեմ, ստացվում է մի դեպքում սանիտեկը վատ է կատարում աշխատանքը, պայմանագիրը խզեցին, հիմա կոնկրետ այդ ընկերությունը, որ փոխանցում են 38 միլիոն տարեկան դրամը, փաստացի ինքը չի կատարում, կամ վատ է կատարում, ինչու՞ չէ խզում այդ ընկերության հետ պայմանագիրը, ինչու ենք այդ գումարը մենք այսպես վատնում իզուր։ Խնդիրը սրա մեջ է։ Կարող է այստեղ էլ կոռուպցիոն սխեմա հայտնվի կամ ինչ որ պարզվի, որ միլիոններ են գրպանվում։ Գիտեք, փորձեմ ավելի զգուշ արտահայտվեմ։ Ամեն ինչ հնարավոր է, բայց դա պետք է թողնենք իրավապահ մարմիններին եւ կարծում եմ քաղաքապետարանի վերահսկողական ծառայությունը նաեւ պետք է զբաղվի այս խնդիրներով եւ ունենալով այդ լիազորությունը նաեւ բարձրաձայնի, որտեւ ինձ համար շատ տարօրինակ է, թե մենք հիմնավորում ենք սանիտեկի հետ պայմանագրի միակողմանի լուծարումը, պատճառները, հիմքերը, ապա այս դեպքում ինչի դա չի կատարվում։ Շատ են խնդիրները, հնարավոր։ Ես ուղղակի 7-8 առաջնային կետը առանձնացրեցի, որպեսզի տեսնենք խնդիրը որն է։ Կամ մանկապարտեզներ պետք է վերանորոգվեն, ընդամենը եթե չեմ սխալվում, 20 թե 21, մի գուցե գավաթերի մեջ սխալվեմ, նախատեսված էր եղել վերանորոգում, մեկ մանկապարտեզի վերանորոգում եղել։ Այստեղ մենք պետք է հասկանանք, ինչու՞ն է խնդիրը։ Կասենելի ընկերությունները տենդերը շահել են, չեն կարացել, չեն հարդեկել, այնպես կազմակերպեք այդ տենդերը, որ որակով ընկերություն շահի եւ այդ աշխատանքները կատարի։ Բացերը շատ են եւ իրար հակասող են։ Դրաမှာ կուզենանք, որ բոլոր հարցերի պատասխանը ստանանք մոտակա ավականի նիստում։ Պարոն Մարիկյան, դուք անդրադարձաք վերահսկողությանը, ստեղծված իրավիճակում հակահամաճարակային գործողությունների վերահսկումը ըստեյության քաղաքային վերապահված այս քաղաքապետարանին։ Որքանով է պատշաճ կատարվում այդ աշխատանքները եւ արդյոք այս ամենը ուշացած չէին, հա, երբ 16 օր առաջ մենք արդեն առաջին դեպքն ունեինք Հայաստանում։ Շատ ճիշտ դիտարկում եք անում, ես ընդհանրապես նրանջան, այն բոլոր միջոցառումները, որը կատարվում են, ես միացենց ընդհանուր ամփոփեմ, ոչ միայն քաղաքի, այլ հա քաղաքային մասշտաբով, այլ հանրապետության մասշտաբով, տեսեք ինչ է ստացվում։ Մոտավորապես ամիս ու կես, երկու ամիս առաջ եթերում էինք եւ բանավիճում էինք առողջապահության ներկայացուցիչների հետ, սուրճ շնչառական հիվանդությունների հետ կապված, եւ ես նշում էի, որ երբ ունենենք սրացում սեզոնային, եւ այս տարի այդ սրացումը շատ ավելի լայն ծավալ էր, կարող էինք մեկ շաբաթանոց կամ երկու շաբաթանոց հարցագործներ տրամադրել բուհերում, մանկապարտեզներում եւ ասենք դպրոցներում, բայց սակայն թեր հավատ էին մոտենում, եւ մենք այդ քննարկման ժամանակ ես բարձրացանեցի, որ դե ֆակտո ստացվում է, որ կոնկրետ համալիր ծրագիր, կանխարգելման համալիր ծրագիր այսօր չունին նախարարությունը։ Եվ մտավախություն հայտնեցի, որ դեռ հենց կորոնավիրուսը չէր հասել հարևան երկիր Պարսկաստան։
Եվ մտավախությունս էլ հայտնեցի, որ ընկերներ, մենք չենք կարող զերծ մնալ այս ամենից։ Կորոնավիրուսը թակելու է մեր սահմանները։ Սակայն, որը ժամանակ անց թեր հավատ մոտեցում, դա նորմալ է, ընդդիմության բարձրաձայնած ցանկացած հարցին թեր հավատ են մոտենում։ Վատման չկա, ընկերներ, ընդդիմությունը այս ազգի մի մասնիկն է, եւ ընդդիմությունը նեն չի, որ ընդդիմությունը իր ազգի վատն է ուզում։ Ոչ, մենք տեսնում ենք այն, միգուցե մենք տեսնենք այն ուղղությունները, որոնք դուք չեք տեսնում։ Նստեք, քննադատությունը ընդունեք որպես առողջ քննադատություն, օգուտներ քաղեք։ Թերավա տեղան եւ ինչ եղավ, եղավան ինչ որ եղավ։ Եվ դե ֆակտո ցույց տվեց հանրապետությունը, որ պատրաստ չէ կորոնավիրուսի տարածմանը, այսինքն չուներ հստակ համալի ծրագիր եւ ընդհանրապես նշելով, որ երկար ժամանակ այդ մի հիվանդին մեկուսացել են պահում են, բնականաբար պետք է հասկանան, որ այդ մի հիվանդով չի լինելու եւ տարբեր ճանապարհներով մարդիկ են գալու։ Եթե հիմա մենք մեղքի չափաբաժին ասենք այդ տիկնոջը, որ էջմիածնից է, ես ընդունում եմ, լավ, օքեյ, ինքը եղել է հիմնական, հա, վարակի տարածման պատճառը, բայց հավատացեք այլ պատճառներ, այլ վարակը հանդիսացող, վարակը բերող այլ մարդիկ էլ են լինելու։ Պետք չի կենտրոնանալ միայն այդ կնոջ վրա։ Մենք ուղղակի պետք է ստեղ համալի գործողությունների ցանկ ունենանք, թե ինչ պետք է արվի։ Այն միջոցառումները, այդ ավտոբուսների, գազելների ախտահանումը, դրանք արդեն ուշացած են։ Դրանք արդեն, երբ որ վարակը կա, արդեն նոր սկսեցին անել։ Ուշադ դա պետք է արվեր այն օրվանից, երբ որ առաջին դեպքը հաստատվեց։ Այդ օրվանից պետք է նստել եւ լուրջ ծրագիր մշակվեր, քայլ առ քայլ ինչ է արվելու։ Հասկանում եք, ստացվում անենց, որ արդեն ունենք 10-20 դեպք, սկսեցին գազելները, ավտոբուսները, այնտեղ չի գնեմ երեք վարչական որոշ շրջաններում վերելակները, համատիրությունները անել։ Հա լավ է, որ անենք, բայց տղեք, ուշացած է։ Եվ իմ խնդիրը ինչն էր քաղաքապետի բացակայության վրա իմ զայրույթը գալիս, որ երբ կար այդ խնդիրը, նա կարար ուղղակի ընդհատեր իր արձագուրդը եւ վերադառնար։ Մենք բոլորս կամանք, թե ինդիմություն, թե իշխանություն քաղաքային, նստեինք մենք սեղանի շուրջ, համակարգեինք այն քայլերը, որ պետք է որպես քաղաքային իշխանություն անենք եւ պայքարենք այս վարակի դեմ։ Ուղղակի հիմա շատ չեմ ուզում խոսել մեղավորությունների մասին, որ չասել ինդիմությունը պոպուլիզմով է զբաղված, բայց ես խոստանում եմ, Աստված տա այս վարակը, այս վիրուսը վերանա, անցնի գնա, ես կետ առ կետ ներկայացնելու եմ թե նախարարության թերությունը, թե քաղաքային իշխանության թերությունները, աշխատանքները։ Հիմա չեմ ուզում ուղղակի թիրախավորել, որտեւ ինքս առաջերտին բժիշկ եմ, նոր քաղաքական գործիչ, ուզում եմ, որ բոլորս համատեղ ջանքերով պայքարենք այս վիրուսի դեմ, վիրուսը կանցնի, դրանից հետո արդեն գտնենք մեղավորների եւ գտնենք այն պատճառները, որ ինչի այսպես եղավ։ Պարոն Մարիկյան, դուք անդրադարձաք Էջմիածնի դեպքին եւ հայտնի տիկնոջը, հա, սակայն հենց այդ ժամանակ գրեթե, հա, մի քանի օր այս կողմ այն կողմ առողջապահության նախարարը հայտնում էր, որ ինքը եկել է Հարավային Կորեայից, որտեղ այսպես ասած վարակի բռնկման կետերից մեկն է եւ չի պատրաստվում թեստ հանձնել, ավելին նա հումոր էր անում, որ հիմա վարակելու է բոլոր լրագրողներին։ Այսքանից հետո ինչպես պետք է լրջություն եւ զգոնություն պահանջենք քաղաքացիներից։ Գիտեք, ես չեմ ուզում մեկտաբանել առողջապահության նախարարին, յուրաքանչյուրի ասած խոսք կարծում եմ ժողովրդի ինքը մեկնաբանել է եւ գնահատականը տվել է։ Ուղղակի մի բան ասեմ, պետք չէ լինել էմոցիոնալ եւ մի քիչ էլ ավելի լրջանալի պետք։ Եվ ընդդիմության քննադատելուն պետք է դունայես լավ տեսանկյունից, պետք է քաղես լավը առողջ քննադատությունից։ Հաջորդիվ կանցնի այս ամեն ինչը կանդրադառնամ նախարարի անիմաստ, ասեմ, դինոզավրի գրիպեր, չէ՞, եթե չեմ սխալվում, թե խոզի գրիպի H1N1-ի ժամանակ ի՞նչ մեկտաբանենք հրանչը։ Հիմա չեմ ուզում, ուղղակի կա երկրում խուճապ, կա այս հիրավիճակը եւ չեմ ուզում այսպես ասեմ ինչ որ մեկին թիրախավորել, թիրախավորելու ժամանակ ունենալու ենք, թե Աստված էս ամեն ինչը վերջանա, մենք թիրախավորենք, բայց ինք իր մեղքի բաժինը իհարկե ունի եւ ես դա հայտարարում եմ անլուրջ մոտեցման հետեւանքով եւ երբեմն էմոցիոնալ արձագանքելու, ամեն ինչին էմոցիոնալ արձագանքելու հետեւանքով։ Ես կոչանեմ ավելի լրջանալ եւ ավելի զուսպ լինել եւ ընդդիմության քննադատության մեջ միշտ նայել լավը,
որտեւ այդ լավ ինքը կարա քաղի եւ ներդնի իր աշխատանքի մեջ։ Մնացածը կապրեն ժամանակը ցույց կտա։ Դուք պատրաստակամություն եք հայտնել, այսպես ասած, վարակի դեմ, հա, պայքարում կամավորական սկզբունքով ներգրավել այդ աշխատանքներին, ինչ քայլեր եք պատրաստվում անել։ Այսօր արդեն առողջապահության նախարարությունը հայտարարում է, որ կամավորների անհրաժեշտություն ունի։ Հիմա մի հատ անցում անենք, երբ որ հայտարարում էի, շատ գործընկերներս ասում են, առողջապահության նախարարությունը տիրապետում է իրավիճակին։ Ընկերներ, ինչ եք դուք ուշացած ամեն ինչին արձագանքում։ Փաստացի ընդամենը 2 օր անցավ, երբ հայտարարությունը տարածեցին, որ կամավորների կարիք ունեն։ Ու ամեն ինչն է սենց եղել։ Հարան ջան, ամեն ինչին այսպես են նայել մատերի արանքով, դրա համարը մենք այսինչ ունենք։ Հիմա տեսեք, այո, ես պատրաստական եմ, որտեղ առաջինը ես ինքս կրում եմ բժշկի համազգեստը եւ հպարտությամբ եմ կրում։ Իհարկե ես գնալու եմ, ինձ համար ավելի հաճելի է եւ ավելի կարեւոր, ավելի ճիշտ ձևակերպ, ավելի կարեւոր է լինել այս ամեն ինչ էպիկենտրոնում, քան ներկապային լինել, ասենք, հարմարավետ բազկաթորից քաղաքապետարանում նստած։ Ինձ համար շատ կարեւոր է։ Այո, ես պետք է լինեմ, ես լինելու եմ, որտեւ յուրաքանչյուր բժշկի սպառքն է բժշկել։ Մենք երբ որ տալիս ենք Հիպոկրատի երթում եւ հայ բժշկի երթում, եւ մենք մեր երթման մեջ այդ նախադասությունը, այդ օղերը կան, եւ այո, գնալու եմ, լինելու եմ այնտեղ եւ ինչով կարամ օժանդակելու եմ եւ բացառապես չեմ վախենում, որ այդ ընթացքում կարող եմ վարակվել եւ դառնալ վիրուսակիր։ Բացառապես ին պարքը լինել ժողովրդի կողքին, իմ երթման, բժշկի երթման համաձայն ես կլինեմ նրանց կողքին։ Թե զուգահեռ կհասնեմ գալ ավականի նիստերին, կտեսնենք ոնց կստացվի։ Բայց այս պահին պետք է մոբիլիզացնել բոլոր ուժերը, անկախ դրանից ընդդիմություն ես, դիմություն ես, իշխանություն ես, այլ ընտրանք ես, նշանակություն չունի։ Ունիք չեք բացառում, որ ավականի նիստի փոխարեն լինեք որևէ թեժ։ Դե եթե հիմա ունենանք ամսի 31-ին օրինակ, չգիտեմ, առաջ եմ գնում ավականի նիստ, բայց ինձ լինի, որ ես այդ ժամանակ թեժ կետում լինեմ, հնարավոր է ես դինեմ այդ թեժ կետում, հնարավոր է ձևաչափը պետք է հասկանանք, էլի, եթե ես թեժ կետում լինեմ եւ ռիսկային լինեմ մասնակցելով ավականի նիստին, որ կարամ վարակ տարածեմ, բնականաբար ես չեմ վտանգի իմ գործընկերների կյանքը եւ առողջությունը, բնականաբար ներկա չեն լինի։ Հասկանանք զարգացումները ոնց է գնում եւ կարծում եմ մոտակայքում ամեն բան պարզ կլինի։ Պարոն Մարիկյան, այս օրերին նույնիսկ ֆլեշ մոբ էր հայտարարվել պատուհանից ծափահարել բուժաշխատողներին, արվեցին Facebook-յան շնորհակալություններով, նման ուղերձ ցղեց նաև քաղաքապետ Հայկ Մարությանը։ Արդյոք բավարար էր միայն այսպիսի շնորհակալությունները, թե ի վերջո պետք է պաշտոնյաները իրենց պարգևավճարները զիջեն բուժաշխատողներին։ Գիտեք, բժիշկին ու ասում հիշում եմ միստ այն ժամանակ, երբ որ նեղն են գնում։ Մեծ շնորհակալություն պետք չի ասել ֆինանսական առումով։ Մեզ ուղղակի պետք է սիրել եւ հարգել։ Անկամ եթե շատ դեպքերա լինում, երբ որ ինչ-որ մի նյութ է տակը դրած լինում եւ բժշկին մեղադրում են, ասում են, միջի փողոցը վերցնեմ, բան չան, պետք չի նմանատի բան անել, որտեւ այդ մարդիկ, երբ որ գնում են դժբախության մեջ, բժիշկը դառնում է ինձ համար աստված։ Ես որպես բժշկական աշխարհի ներկայացուցիչ ուղղակի շատ զգացված եմ նմանատիպ այդ ֆլեշմոբով։ Հավատացեք, ինքը ոչ մի պարգևավճար, դա պարգևավճարը երկրորդային, երրորդային է գալի։ Ամենակարևորը այդ հաճելի հոգեբանական պահը պատճառել մեր գոլեգաներին, ովքեր ներկա պահին պայքարում են յուրաքանչյուրի անվտանգության, յուրաքանչյուրի կյանքի համար։ Բժշկի համար չկա ավելի հաճելի պահ, երբ որ ինքը գնահատված է լինում բնակչի կողմից։ Դա գերագույն հաճույքը, հավատացեք, ես որպես բժշկի մասը։ Ֆինանսականը դա երկրորդային, երրորդային, չորրորդային հարցերա։ Կարևորը գնահատված լինես, որտեղ դու քեզ դրանով լավ ես զգում։ Ես դա որպես բժիշկ եւ համոզված եմ բժիշկ կոլեգաների 99%-ն իմ հետ համում այդ կլինի։ Անփոփելով մեր զրույցը, այս պահին ինչ խորհուրդներ ունեք երևանցիներին եւ առհասարակ մեր բնակչությանը։ Խորհուրդներ ունեմ երևանցիներին, որպիսի պահպանեն այն ձևաչափը, որը ներկայացրել է կառավարությունը, առողջապահության նախարարությունը եւ մենք, հետևել այդ ցուցումներին, զերծ մնալ շփումներից, ինքնամեկուսանալ իրենց տներում, խուճապի չմատնվել եւ այդ գնումները հսկայական որանում են չանել եւ աղոթել, որ ամեն ինչ լավ է լինելու։
ես ավելի քան համոզված եմ, որ ամեն ինչ լավ է լինելու, բայց ես նաև ուղղակի ուզում եմ ասեմ, սա մենակ Հայաստանի Հանրապետությամբ չի այս հարցը կարգավորում, եւ մենք այնքան ժամանակ ենք վտանգված լինելու, քանի դեռ մեր սահմաններից դուրս վիրուսը ուրաշական ինքը երբ որ վերացավ, նոր մենք կդառնանք անվտանգ, որտեղ մենք կարող ենք ինքնամեկուսանալ մեր սահմանների շուրջ, բայց Եվրոպայում այս վիրուսը այլ ավելի մեծ թափ առնի, հարևան երկրներում այլ ավելի մեծ թափ առնի, եւ հավատացեք, ինչքան էլ ստեղ դեպքերը կճանան, բայց մենք չենք կարա մշտապես փակ լինենք, չէ՞։ Պետք է աղոթենք ոչ թե միայն Հայաստանում, այլ նաեւ համայն աշխարհում, որ այս խնդիրը շուտապույտ լուծում ստանա, շուտապույտ տեղամիջոցներ, վակցինաներ գտնեն, վերանա եւ բոլորս վերադառնանք մեր բնական օկեանին, եւ ի վերջո չասենք այն նախադասությունները, որ ավելի ամենուր նույն բանը լինի, նույն վերջի վերջում նաև գնահատենք այն պահերը, որ ապրել ենք այն նույն սրճարանում, որ սուրճ ենք խմել, եւ այստեղ Հռոմի Պապի ուղերձը շատ նաև էմոցիոնալ էր ինձ համար, եւ կարծում եմ շատ վեհ խոսքեր կային միջի յուրաքանչյուր բառի մեջ։ Պետք է գնահատենք այն օրերը, որ ապրել ենք, ամեն վարկյան, ամեն պահը, եւ երբևիցե չասենք, այն ամեն օր նույնն է, ձեն սուրճը, հա, սենց Ժորժ ջան, համախմբվում ենք միասին, հետևում ենք հիգիենայի կանոնները, խուճապի չենք մատնվում, մեկս մեկին օգնում ենք, էսի կհաղթահարենք, մեր վեհ ազգ ենք, մենք կարանք սա հաղթահարենք, ու ամեն ինչ լավ լինելու։ Ես հուսամ, որ մեկ ամիս հետո, երկու ամիս հետո կունենանք, կվերադառնանք բնականոն կյանք, և կվայելենք Երևանյան արդեն ամառը իր ողջ երանգներով։ Հենց այս լավատեսությամբ էլ ավարտենք մեր զրույցը, շնորհակալություն։ Շնորհակալություն։